Gerekó, Tignaikir Paralai, Hergiri Güneş, Harasatner. Այսօր 2017 թվականի ապրիլի 1-ն է։ Եվ մեր շատ սիրելի Էդուարդո Զեփուրը մեզ բոլորիս մատուցեցի մի շատ հաճելի ապրիլ 1-յան անակնկալ եւ այսօր հայ առաքելական եկեղեցում տեղի ունեցավ դրանց խոսակարությունը, դա էլ եւ պատճառ հանդիսացավ, որպեսզի մենք հավաքվենք այստեղ Ուրենի ռեստորանային համալիրի այս հյուրընկալ դահլիճում։ Ուրեմն եկեք նախ եւ առաջ այս կարակցությամբ միմյանց ողջունում ենք ջեր մագին սափահարություններով։ Բարևեթիք են ժողովության։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հավանաբար ձեզ մեջ հարց կծակի, թե ով եմ ես, ուստի թույլ տվեք ներկայանալ։ Բարեկամներ, անունս Օվսես է, ազգանունս Ալեքսանդրյան, իմ քաղցրահամ կենացներով եւ իհարկե մեծ սիրով կբարե այսօրվա մեր հանդիսությունը։ Եվ կարծես թե ամեն ինչ պատրաստ է խնջույքը սկսելու համար, բայց չէ՞ որ չկան երեկոյի գլխավոր հերոսները։ Եվ առաջնահերթ մեր հարգալից բարձր ծափերի ներքո հրավիրում եմ դահլիճ հարգարժան Խավորին եւ Խավոր կնոջը՝ Կատվարյաններ, Կարիք եւ Լուսիններ, դիմավորենք։ Դե հիմա էլ ավելի բարձր ծափերով ողջում ենք մեր հավաքույթի ամենագլխավոր մեղավորներին, դիմավորենք նորապսակներին, Էդուարդ և Զեփյուր։ Էդուարդի և Զեփյուրի բսակադրության հանդիսավոր արարողությունը հայտարարում եմ բաց-բաց։ Եվ նորապսակներին նույնպես կընտրենք զբաղեցնել իրենց պատվավոր տեղերը։ Համեսեք նստեք, Էդուարդ ջան, Զեփյուր ջան, իսկ ինչու են լռել ծափերը։ Ժողովուրդ ջան, ես եմ իհարկե մեր Խավորի թույլտվությամբ ցանկանում եմ առաջարկել մեր առաջին ավանդական կենացը, բարի տեսության, բարի կանուստի կենացը։ Բարով եք եկել, սիրելի բարեկամներ, եկել եք միմյանց հետ կիսելու այսօրվա մեծ ուրախությունը։
բարի գալուս այս դահլիճ, բարի գալուս այս տոնի, դե իս մեկ խոսքով ասված ժողովուրդը, բարով տեսանք, բարով տեսանք, հարգելի սեղանակիցներ, բարով տեսանք. Հեպացել բարի կալուստի կենացը, ինչպես տեսնում եք սեղանները լի են առատ, բայց ինչ-որ մի բան հաստատ պակասում է հայկական տոմական սեղանից։ Ուրեմն եկեք բոլորս դիմավորենք մեր ավանդական հայկական ուտեստը բարձր ծափերով խնդրենք։ Ժողովուրդ, ախորժի որ այսօր ապրիլի 1 է, ի՞նչ ղափամ այն մասին խոսք կարող է լինել։ Դիմավորենք խորովածը բարձր ծափերով, գնացինք։ Ապսեներից մեկի տակ, տակի ապսեի տակ, դուք կգտնեք պիտակ, ծաղկի տեսքով, ուշադրինայի բարեկամներ, ով որ գտնի պիտակը, կարժանանա նվերին, նարեք այն բարեկամներ, տակի ապսեի տակ, պիտակ, ծաղկի տեսքով, ուշադրինայի։ Գտեր համեցեք, ձեր անունը կարելի է, Շահեմ, ժողովուրդյան, սովորաբար Ամերիկա մեկնողին է խնդրում, որ բաստուրմա հետը տանի Ամերիկա Հայաստանից, ծավեր մեր դեպքում հակառակն է, քանի որ այսօր ապրիլի 1-ն է և անակնկալելի ու կատակների օր է, Ամերիկայից եկած մարդն է բաստուրմա նվիրում երեկոյի հաջողակ մասնակցին Շահեմին, խնդրում եմ ծավալությունները, ահա։
Թթերշավիճա։ Շնորհավորում ենք Անուշ Կոմես բաստունման եւ Անեն Կտորուտելիս Քրիշեփես Էդուարդ եւ Զեփորի հասարակաց հանդեսը։ Խցում ենք մի անգամ էլ սափահարենք Շահենին։ Ուժողություն։ Հենց այս տոնական նոտայի վրա եմ առաջարկում եմ խմել մեր տոնի ամենագլխավոր կենացը, որ ինչպես եմ կրայեցին, նվիրվում է մեր նորապսակների Էդուարդին ու Զեփյուրին։ Էդուարդ ջան, Զեփյուր ջան, թույլ տվեք մի անգամ ևս շնորհավորել ձեզ և ամբողջ դահլիճի անունից մաղթում եմ ձեզ ամուր ընտանիք, համերաշխ ընտանիք, երջանիք ընտանիք, մաղթում եմ ձեզ փոխադարձ հարգանք, մեծահույն սեր և թող այդ սիրուց ծնվե շատ առողջ ու գեղեցիկ բալիկներ։ Բարեկամներ, խնդրում եմ լցրեք բաժակները ու լիքը պահեք բաժակները, որովհետև նորապսակներն իրենք կմոտենան բոլոր սեղաններին, քանի որ ես նրանց հրավիրում եմ մի նրբագեղ պտույտ գործել սեղան առ սեղան, պտույտ, որ լի է օրհնանքներով, բարեմաղթանքներով և շնորհավորանքներով։ Եվ այսպես ձեր կենացը, սիրելի նորապսակներ, մի անգամ ևս ծափահարում ենք ձեզ և ընդունում մեր սեղանների շուրջ։ Համեցեք, ժողովուրդն անհամբեր ձեզ է սպասում։ Դեիս իր երաշտական ողջույնն է նվիրում բոլոր հանդիսականներին, զորաշրջութակահար Արմեն Բաղդասարյանը։ Խնդրում եմ Արմենին նույնպես ծափահարենք և լսենք նրա գեղեցիկ կատարումները։ Համեցեք։ Yeah.
Դե հիմա էլ աշխույժ պարով շտողավորենք մեր նորապսակներին, որ ցանկացողների հրավիրում էին պարահրապարակ, համեցեք։